Aprilitas nini Irekoyan Kievi Olimpijski marzadashtum nakhatesvats herustabanavech nstamenayinik kayanam. Mi khani jam arach Ukrainayi nakhagah Pyotr Poroshenkoi nakhntrakan shtabe pashtonapes tghekatshrets vor irents teknatsum urpathore Kievi zhamanakov jamat 19-in jamani marzadasht. Aveli vakh Poroshenkoi timakitsnere haytarumein te Ukrainayi intrakanoren zgirkh pahanjume vorpesi nakhagahakan entrutyunneri yerkrord phul antsats teknatsumneri debatnere kayanan hanrayin herustatesutyan տաղավարում։ Ապրիլի 14-ին Պորոշենկոն արդեն իսկ ժամանել էր Օլիմպիիսկի, սակայն իրա մրցակիցը կատակերգու դերասան Վլադիմիր Զելենսկին շարունակում էր պնդել, որ դեբատները պետք է կայանան բացառապես մարզադաշտում և բացառապես քվեարկությունից 2 օր առաջ, ապրիլի 19-ին։ Այժմ արդեն կողմերի դիրքորոշումներն աստիճանաբար մերձենում են։ Երեքշաբթի երեկոյան հայտնի դարձավ, որ Պորոշենկոյի և Զելենսկու նախընտրական շտաբերը համաձայնության են եկել նաև մարզադաշտի վարձակալության պայմանների շուրջ։ Հետո, սակայն կողմերը կրկին սկսեցին վիճել բանավեճի կազմակերպման տեխնիկական մանրամասների շուրջ, ինչի հետևանքով կեսգիշերին մոտ Վլադիմիր Զելենսկին ստիպված էր Օլիմպիիսկի մարզադաշտի ցատուկ հեռուստաուղերձով հանդես գալ։ Այժմ ես գտնվում եմ Օլիմպիիսկի մարզադաշտում, պետք է ասեմ, որ բանավեճի շուրջ բանավեճը շարունակվում է։ Մենք այստեղ արդեն իսկ բեմ էինք կառուցել, սակայն այսօր տեղեկացանք, որ խոտածածկի մյուս կողմում Պորոշենկոյի շտաբի նախաձեռնությամբ սկսել են ևս մեկ բեմ կառուցել, որտեղ եք տեսել նման բանավեճ, երբ ամեն մի թեկնածուն իր առանձին բեմն ունի։ Նրանք շարունակում են տարանջատել, մարդկանց ինչու են դա անում, ես չեմ հասկանում, ասում էր Զելենսկին կոչանելով Ուկրաինայի քաղաքացիներին ուրբաթ երեկոյան ժամանել Օլիմպիիսկի մարզադաշտ և հետևել նախագահության թեկնածուների բանավեճի ընթացքին։ 19 квітня о 19-й вільний доступ. Розповсюдження квітків починається прямо зараз. Ուկրաինացի սոցիոլոգների պնդմամբ, սակայն ապագա բանավեճը հազիվ թե լրջորեն ազդի ինտրազանգվածի տրամադրությունների վրա։ Կիևի սոցիոլոգիայի միջազգային ինստիտուտի փոխտնօրեն Անտոն Ռուշեցկու համոզմամբ գործող նախագահը հաղթանակի որևէ շանս չունի։ Якщо перерахувати ці дані до тих, хто збирається голосувати і визначився зі своїм вибором, то ինչ վերաբերում է այն ընտրողներին, որոնք արդեն իսկ կողմնորոշվել են, ապա նրանց 72%-ը պատրաստվում է քվեարկել Վլադիմիր Զելենսկու, 25%-ը Պյոտր Պորոշենկոյի օգտին։ 2%-ը մտադիր է իր քվեաթերթիկն անվավեր դարձնել, նշում էր Ռուշեցկին։ Կիևում գործող մեկ այլ սոցիոլոգիական ծառայության Ռեյթինգ հետազոտական կենտրոնի անցկացրած հարցման համաձայն ևս Վլադիմիր Զելենսկու վարկանիշն այսօր ավելի քան կրկնապատիկ բարձր է Պյոտր Պորոշենկոյի կողմնակիցների թվից։ Ապրիլի 5-ից 10 Ուկրաինայի ավելի քան 3000 բնակիչների շրջանում անցկացված հետազոտության համաձայն Զելենսկու օգտին պատրաստ է քվեարկել ընտրողների 51%, իսկ Պորոշենկոյի օգտին միայն 21%-ը։ Ընտրողների ևս 18%-ը դեռ չի կողմնորոշվել, ամեն 10-րդ ուկրաինացի ընտրողն էլ հարցման համաձայն առաջիկա կիրակի չի քվեարկելու։ Կիևի շարքային բնակիչների համոզմամբ Զելենսկու անխուսափելի թվացող հաղթանակի գլխավոր պատճառն ուկրաինացիների շրջանում առկա խոր հիասթափությունն է։ Այս ամենը կարելի է բացատրել այն մեծ հիասթափությամբ, որ առկա է Պյոտր Պորոշենկոյի նախագահության առաջին ժամկետից։ Մեծ հույսեր կային, որոնք այդպես էլ չարդարացան, այդ իսկ պատճառով բողոքավոր ընտրազանգվածը քվեարկում է Զելենսկու օգտին։ Ռոյտերզի տակցի հարցին ի պատասխան նշում էր Կիևի բնակիչ Մաքսիմ Մելնիչուկը։ Առաջիկա կիրակի քվեարկությանը մասնակցելու են նաև Դոնբասում շփման գծի երկայնքով տեղակայված ստորաբաժանումների զինծառայողները։ Զելենսկու հնարավոր հաղթանակը նրանցից շատերին ևս չի զարմացնի։ Был президент у нас и бывший заключённый и кондитер, ну, бизнесмен. Նախկին կալանավոր նախագահ ունեցել ենք, հուշակագործ գործարար նախագահ ունենք, այնպես որ եթե նոր դեմքեր լինեն, սարսափելի չէ, նշում է ուկրաինական բանակի այս զինծառայողը։ Если будет новое лицо, это ничего страшного։